Աշխարհի ամենաբարձր երկնաքերի պաշտոնական բացման արարողությունը տեղի ունեցավ Դուբայում հունվարի 4-ին։ Արաբական Միացյալ Էմիրություններն այս կերպ փորձում է դրական ֆինանսատնտեսական երանգ հաղորդել Դուբայի հեռանկարին, մանավանդ հաշվի առնելով այդ երկրի ահռելի միջազգային ֆինանսական պարտքերը։ Բուրջ Դուբայը, որ արաբերենից թարգմանաբար նշանակում է Դուբայի աշտարակ, 160-ից ավելի հարկ ունի։ Շենքի բարձրությունը հասնելու է մինչև 800 մետրի։ Կառույցի շինարարական աշխատանքներն այն իրականացնող MR կազմակերպությանն արժեցել է ավելի քան 1.5 միլիարդ ամերիկյան դոլար։ Շինության հիմնականում մետաղական կմախքն ամբողջությամբ պատված է ապակիներով։ ՄԱՀ կազմակերպության ղեկավար Մուհամմադ Ալաբարրի խոսքերով Դուբայի աշտարակն այդ քաղաքն աշխարհի քարտեզի վրա նորահայտ վայր է դարձնում։ Նկատի ունենալով աշտարակի նորամուծական ճարտարապետական լուծումները, կառույցն իրականացնող ընկերության տնօրենը գտնում է, որ դրա յուրօրինակ ոճը հասել է ճարտարագիտության և շինարարական այնպիսի բարձրունքների, ինչպիսիք մինչ այս երբևէ չեն եղել։ Հատկանշական է, սակայն, որ այս շքեղ կառույցի բացման արարողությունը տեղի է ունենում Դուբայ քաղաք նահանգի համար ծայրահեղ ծանր ֆինանսական ճգնաժամի պայմաններում։ Միայն մի սերունդ առաջ Դուբայն ընդամենը խուլ ձկնորսական մի բնակատեղի էր, սակայն վերջին երկու տասնամյակների ընթացքում հարաբերական անվտանգության ու իշխանությունների վարած գործարարավետ քաղաքականությունների, ինչպես նաև հսկայածավալ արտաքին ներդրումների արդյունքում այն այժմ դարձել է մերձավոր արևելքի առևտրի ամենամեծ կենտրոնը։ Նախորդ տարվա ընթացքում, սակայն, անշարժ գույքի գներն ավելի քան կիսով նվազեցին, ինչի արդյունքում կառավարությանը պատկանող ձեռնարկությունները ստիպված եղան հսկայական պարտքեր կուտակել։ Գործանարար հետևանքներից խուսափելու նպատակով Էմիրությունների մայրաքաղաք Աբու Դաբին Դուբային մոտ 25 միլիարդ դոլար հատկացրեց։ Չնայած նրան, որ մեծածավալ շինարարության տարիներից մնացած շենքերը մեծ մասամբ դատարկ են, Բուրջ Դուբայի շուրջ 1100 բնակարանների, գրասենյակային տարածքների ու վաճառասրահների 90%-ն արդեն իսկ գտել են իրենց ապագա տերերին։ Արսեն Խարոցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։